Երևանում Ղարաբաղցի ովքեր ապրում են այնտեղ իրենց ընտանիքներով, զավակներով, իրենց ամեն ինչով, ունեցվածքով, կարող են հրահրել պատերազմ, տարածքներ հանձնել միայն նրա համար, որ այստեղ իշխանությունը որոշակի դիսկոմֆորտ զգա. Սա նույնիսկ չես կարում քեզ դնել այդ մարդու տեղ և հասկանալ, թե ինչի են այդպիսի մտքեր առաջանում մարդկանց մոտ. Թե ինչ խորքերից է գալիս, ինչ մոտիվացիաներից է գալիս այդպիսի մտքեր ուղղակի մարդու գլուխ. Ես չեմ հասկանում. Իմ տպավորությամբ իրենք փորձում են, իրենց համար հասկանալի չեն մարդկանց տեսակը, պատերազմ հաղթանակած մարդկանց տեսակը. Ոնց որ փորձում են այդ մարդկանցից ավելի հեռու մնալ, իրենց ավելի հեռու պահել ամեն ինչից. Եվ նաև չեն սիրում։ Իհարկե չեն սիրում։ Ինչու՞։ Դա դասական դասալիքի բարդույթի արտահայտությունն է, դասալիքների, այսպես ասենք, որովհետև մեր ժողովրդի վերջի երևի հազար տարիների ամենից հերոսական էջերն են պատմության, և դու այդ էջերի մոտով անցար, ոնց որ կամ չնկատեցիր, կամ այդ հերոսական պատմությունը ինչ-որ տեղ քո հետ առնչություն չունեցավ, և իհարկե մարդիկ բարդույթ ունեն և փորձում են նվաստացնել յուրաքանչյուր մարդու, ով ունի, ով այդ տեսակին է պատկանում, ով չի լքել, չի փախել, ով զենքը ձեռքին պայքարել է իր երկրի համար, Արցախի անկախության համար, չափազանց վտանգավոր երևույթ է։ Իմ տպավորությամբ իրենք Արցախից որոշակի վտանգ են զգում, բնազդով, և վտանգ են զգում, որովհետև հասկանում են, որ այլ տեսակի մարդիկ են այնտեղ իշխանության, որը իրենց տեսակի հետ չի խոսում, չի բռնում։ Եվ պետք է նրանցից ազատվել։ Այո, և պետք է նրանցից ազատվել։ Բայց նայեք, այդ տեսակից ազատվելը նշանակում է ուղղակի քայքայել Ղարաբաղի անվտանգությունը, որովհետև այդ անվտանգությունը խարասխված է այդ տեսակի վրա։